Savcı kastı. Bak poker camına. Bari var. Zaten fena. Պարոն Պողոսյան, Ռուբեն Հախվերդյանն ասում է, որ 50-ից հետո մարդիկ դառնում են մի քիչ մտածկոտ։ Իսկ ինչպիսին են դառնում մարդիկ 60-ից հետո։ Գիտեք ոնց, Ռուբենը լավ մի քանի բան ասում, իսկ ամենալավ երկը լռությունն է, ես էլ մի օր ասեցի ամենալավ ներկայացումը դա դատարկ բեմն է, և այլն, ամենալավ կտավը դա դատարկ կտավն է, և այլն, մտածկոտ, կա մտածկոտ, կա մտահոգ, մտատանջ, այսպիսի, ես մտածելը համարում եմ առավելություն մարդկային, խնդիրը նրանում է, թե ինչ ես մտածում, եթե մտածում ես միայն քո մասին, դա թերություն է, բայց եթե մտածում ես շրջապատի մասին, մտածում ես բոլորի մասին և բոլորի միջ ես քեզ տեսնում, առանձին, եթե քեզնից առաջ դու չունես գաղափարներ, որոնք ավելի բարձր են քո եսը, ես թե քեզնից առաջ չկան մարդիկ, որոնց սիրում ես ավելի շատ, քան ինքդ քեզ, ըստիս դու մտածելու բան չունես, քո հարցերը պարզա ու դու կարելի ասել չես կայացե, կամ կկայանաս որևէ մի գեղեցիկ օր, համենայն դեպս իմ մտածմունքները, մի ընկեր ունեմ, ասում է օրը 100 պրոբլեմ եմ լուծում, որից 99-ը իմը չի, միգուցե ես 100 պրոբլեմներից 99-ը չեմ լուծում շրջապատիս համար, համենայն դեպս գոնե 50-ը հաստատ 50-50-ը, որովհետև ինձ հետաքրում է իմ այսօրը նրանով, ինչքանով իմ շրջապատում գոնե հոգեբանական հանդարտ է, երբ որ դու լավ ես, բայց կողքինդ պրոբլեմ ունի, դու չես կարողանում վայելես այդ լավ պահը, համենայն դեպս մտածելու առումով, մտածկոտ լինելու առումով, ոչ թե հոգսերը են շատ անում, ինչքան մեծանում ես, ամենակարևորը ինչքան մեծանում ես, քեզնից զատես բոլոր այն բաները, որոնք քեզ պետք չեն, որ փորձի միջոցով դու հասկացել ես, որ դրանք անհետեթություններ են, և այն սխալները, որ հա կրկնում ես, մի օր պետք է դադարես կրկնելուց, այդ է մտածելու հետ կապված, լավ է, որ մենք մտածում ենք։ Կուզենայինք իմանալ այսօր առաջինը ով է ձեզ շնորհավորել և ում շնորհավորանքից եք ամենաշատը տպավորվել։ Դե նախ շնորհավորանքները շարունակվում են, այնքան անսպասելի շնորհավորանքներ ստացա այսօր, վերջի շնորհավորանքը վարչապետի շնորհավորանքներ, որ ուղերձա ուղարկել, առաջի շնորհավորանքը իմ բալիկի շնորհավորանքներ, Վիկայիս, նրանից մեծ շնորհավորանք չկա, որովհետև մի գեղեցիկ օր ինքը ինձ ասեց, ինքը 7 տարեկան ասեց, հայրիկ, ես քեզ սիրում եմ 7 տարի, սրանից մեծ սիրո բացատրություն ես կյանքում չեմ ստացել։ 60-ից հետո ինչ ակնկալիքներ ունեք նախ ստեղծագործական կյանքում և երկրորդը անձնական կյանքում։ Գիտեք ոնց, այդ թվերը ոչ մի բան ինքնին չեն նշանակում, ես միշտ գնացել եմ իմ ճանապարով և պետք է շարունակեմ իմ ճանապարը, միակ երազանքը, որ ունեմ, որ այդ ճանապարհս խաղաղ երկրում շարունակեմ,
որ աստված չտա այդ տագնապը պատերազմային ընդհանրապես։ Ես ուզում եմ Ղարաբաղը եւ Հայաստանը խաղաղ վիճակում լինեն, որ մենք մեր գործով այդ ամեն ինչը գեղեցկացնենք, մարդկանց սփոփենք եւ բարություն սերմանենք հնարավորին չափ մեր առարկներով, մեր գործերով։ Այսօր 60 եմ ու ես այսօրվա օրս չեմ փոխի ոչ մի 30, 40, 20 տարեկանների հետ։ Ինձ համար իմ մասնագիտությունը տարեց տարի դառնում է հոբի, ինչ ճիշտ հասկացեք, որովհետև ես ոնց որ անցել եմ այդ դերասան լինելու պայմանը։ Առաջնայինը ինձ համար իմ տեսակն է, որի մասին ես որպես դերասան ուզում եմ պատմեմ։ Ոչ թե իմ մասին, այլ իմ մարդկային տեսակի վերաբերմունքը այսօրվա այս կյանքին։ Այդ է պատճառը, որ ոչ թե դերերն են ինձ ընտրում, այլ ես եմ ընտրում այն դերերը, որի միջոցով ուզում եմ խոսեմ իմ տեսակի մասին, իմ խնդիրների, որոնք շրջապատում են ինձ։ Ինձ համար ինքնանպատակ չի երբեք մանավանդ վերջին տարիներին բեմում հայտնվել, կինոէկրանին հայտնվել, ընդհակառակ ես խուսափում եմ այդ ամենիչից։ Ինձ մասնագիտությունը պետք է նրա համար, որ ես խոսեմ ու փորձեմ մարդկանց երևակայությամբ, մարդկանց երևակայության մեջ արտնացնեմ այն սերը, այն պատրանքը, այն իղձը, որը իրականության մեջ չկա։ Բայց ասենք ես ինչ-որ թերապևտիկ, թող ներեն ինձ այդ բառի համար, միջոցով փորձում եմ կիսվել, փորձում եմ պատմել մի պատմություն, որից նրանք ավելի պինդ կզգան իրանց, ավելի մտերիմ կզգան և ավելի կարոտ կզգան բոլոր են մարդկանց, ում սիրում են։ Պարոն Թոխածյան, երբանից եք ճանաչում պարոն Պողոսյանին, քանի տարիվա ընկերներ եք։ Այս տարի հոկտեմբերին կլրանա մեր ընկերության 40 տարին։ Մենք 40 տարվա ընկերներ ենք, 40 տարվա շատ մոտ ընկերներ լինելուց բացի գործընկերներ ենք։ Այնպես որ դա կարծում եմ համարյա ամբողջ մի կյանք է, էլ իրար զարմացնելու համարյա ոչինչ չունենք, կամ մեկս մյուսին ներկայանալու, դա համար ամենակարևորն ենք պահել 40 տարիների ընթացքում, այն ջերմությունը, որ եղել է առաջորդվանից, որը կա մինչև այսօր։ Գալիս ամի պահ, երբ հասկանում ես, որ առանց Միքայելի ուրիշ ոչինչ չի լինում։ Իմ կողքն է, ես փորձում եմ միշտ լինել նույնպես իրեն կողքը, ես կուզենամ, որ ինքը այնքան լինի, այնքան հարատևի, պինդա, որպեսի ցանկանամ առողջություն, երջանիկա, որովհետև ունի հրաշք բալիկներ, ունի իր գործը, երջանիկա, որովհետև ունի շատ լավ ընկերներ, միակ բանը, որ կուզեմ ցանկանալ Միքայելին, որ ինքը միշտ լինի շարժման մեջ, անընդհատ ստեղծագործի, անընդհատ արարի, որովհետև կարծում եմ, որ դա պետք է ոչ միայն ընկերներին, ոչ միայն իրեն բալիկներին, դա պետք է բոլորիս։ Այդ դա եմ ցանկանում իմ ընկերոջը։ Ես շատ հպարտ եմ, որ համարվում եմ մայստրոյի ընկերը։ Մայստրոյին ճանաչում եմ Ford Boyard նախագծից, դա իհարկե անձամ, որովհետև 7 տարեկան հասակում արդեն շտապում էի թատրոն, խնդրում էի մայրիկիս, որպեսզի ինձ թատրոն տանի, որպեսզի դիտեմ մայստրոյի ներկայացումները, միշտ եմ երկրպագու եղել, ու երբ արդեն անձամ ծանոթացա, ինձ համար մեծագույն երջանկություն էր։ Ես այնքան շոյված եմ զգում, որ Աստված ինձ շնորհել է այդ, որ ես կարող եմ այսպիսի մարդուն ճանաչել անձամբ։ Մայստրո, մեր պաշտելի մայստրո, ձեր ծնունդը շնորհավոր, Աստված օրհնի ձեր ծնունդը, ձեզ անսահման սիրում, պաշտում և երկրպագում ենք։ Вот мои крылья, мои крылышки. А вот и какая красота. Да, пожалуйста, пожалуйста. Пика, пика. Вот это мое лучшее, что я создал.